Հարգելի դատարան, դատախազը նշեց, որ ժամկետի մասին խոսք չկա ներկայացված փաստական տվյալների մեջ, սակայն ձեր ուշադրության եմ ևս մեկ անգամ հրավիրում այն հանգամանքին, որ դատարանը ներկայացված, ինչպես նաև դատախազների ներկայացված տվյալների մեջ, հստակ երևում է, որ ամբուլատոր հսկողության և հնարավորության ռեժիմի մեջ գտնվելու առումով նախատեսված է մոտավորապես 1 ամսվա ժամկետ։ Եթե դատարանը նկատեց, մենք ասացինք, որ խնդրեցինք դատական նիստը նշանակվի մայիսի 25-ից ոչ շուտ, այսինքն դա ենթադրում էր իրենից մոտավորապես 2 շաբաթվա ժամկետ։ Եթե մենք ելենք այն հանգամանքից, որ այստեղ նշված է 1 ամիս, մենք կարող ենք դատարանին ասել, որ 4 շաբաթից շուտ չնշանակվի, բայց մենք խնդրեցինք, որպեսզի նշանակվի 2 շաբաթից ոչ շուտ։ Հարգելի դատարան, ի վերջո պետք է հասկանանք հետևյալը, որ անձը մեղադրելը, անվստահելը, իրավունքի պաշտպանել իր իրավունքները, ինչպես անձան, այնպես էլ պաշտպանի միջոցով։ Նկատեք, խոսքը գնում է նաև իր իրավունքների պաշտպանության անձամբ լինելու հանգամանքով։ Հիմա, հարգելի դատարան, ռետորական հարց այստեղ բոլորի գործընկերներին։ Պարոն Գևորգյանի զուտ ֆիզիկական ներկայությունը դատական նիստին արդյոք իրանից ենթադրում է պաշտպանության իրավունքի լիարժեք իրացում։ Եթե մեղադրյալը չի կարողանալու և ներկայանալ դատական նիստին և լիարժեքորեն դիրքորոշում հայտնել այս կամ այն հարցի վերաբերյալ, անել հայտարարություն կամ ինչու՞ չէ նաև անձամբ ներկայացնել միջնորդություն, արդյոք նման պայմաններում կարող են խոսել, որ դատարանի կողմից կապահովի վերջինիս արդար դատականության իրավունքը։ Միանշանակ ոչ։ Եվս մեկ անգամ վերահաստատեմ դիրքորոշումը, հարգելի դատարան, պաշտպանության իրավունքի, այսպես ասած, երաշխիքի ապահովումը պայմանավորված չի դատական նիստին, նրա ֆիզիկական ներկայությամբ, այլ պայմանավորված է դատական նիստին նրա կողմից լիարժեքորեն 65-րդ հոդվածում նախատեսված իրավունքների իրացումը։ Իսկ տվյալ դեպքում, հարգելի դատարան, պարոն Գևորգյանը ունի առողջական խնդիրներ, որը ես վստահորեն ձեզ ասում եմ, որ դատական նիստի ընթացքում խոչընդոտելու են նրան իր իրավունքները լիարժեք իրացնել։ Այդ իսկ պատճառով ողջամիտը, որ ես խնդրում եմ դատարանին, դատական նիստը սույն քրեական գործով նշանակել մայիսի 25-ից ոչ շուտ։ Այսքան։ Հարգելի դատարան, շատ կարճ մտահոգություն էր, որ մենք դատախազի առողջության պայմաններում ինչ-որ տերակարված իրավիճակի մասին ենք խոսում, յուրաքանչյուր անձի և այլն, մենք տվյալ դեպքում կոնկրետ հանգամանքի ենք խոսում, ու ոչ թե խոսում են ինչ-որ մեծ տևական ժամանակի 3 դատական նիստի մասին խոսում։ Ենթադրենք 2020 թվականի մարտից մինչև մայիսը, երբ մենք դատական նիստեր չենք ունենում, մենք 10 դատական նիստ չենք ունենում։ Ես երբեք չեմ լսել մի մտահոգություն դատախազության կողմից, երբեք, իշխանում ես հիմա հիմնավորվածությանը չեմ անդրադառնում, փաստ է 10 դատական նիստ չեմ ունեցել։ Ես հիմա խնդրում եմ, հարգելի դատարան, 3 դատական նիստի մասին, 3, ոչ թե 13, ոչ թե 30, այլ 3 դատական նիստի մասին, որի պայմաններում ոչ թե դերասան մյուս նշանին, օրինակ աշխատանքային իրավունքը, կապազաճի նոր կարային տեսնում աջակցությանը, եթե դատախազի առարկության լոգիկան վերցնենք, ասենք գիտեք ինչ աշխատանքային զբաղվածություն ունենք, նիստը թող չկայանում, ինչ նման արդ չեն պարտվեց։ Մենք խոսում ենք սահմանադրական կարգի հիմում հանդիսացող ժողովրդավարության սկզբունքի իրացման մասին, նշանի դնելով 3 դատական նիստ հարգելի դատարան, 3 Նախ պարոն Առաքսանյանի արտահայտած տեսակետին, որևէ կերպ ասվածի տակ չի դրվում անձի պաշտպանության իրավունքը, նաև անձամբ պաշտպանության իրավունքը դատարանում պատշաճ իրացնելը։ Խոսքը վերաբերում էր նրան, որ եթե կա այդպիսի օբյեկտիվ պատճառ, որ անձը հնարավորություն չունի ներկայանալ դատական նիստին, ես դրա դեմ առանձնություն ամենևս չեմ ներկայացրել։ Այս ներկայացված փաստաթղթի ձևում անձը ամբողջական հիշողության կարիք ունի։ Եթե կա այդպիսի իրավիճակ անձի առողջության պայմանավորված, ես դրա դեմ առողջություն չեմ ներկայացնում։ Ինչ վերաբերում է մյուս հարցին, ապա որևէ վերացականության վերաբերյալ հանգամանքի կողմից չի նշվել, դա նշվել է ընդհանուր, և դա վերաբերում է նաև ներկայացված դատողություններին։ Ինչ վերաբերում է նախորդիվ տեղի ունեցած նիստերին, դրանք օբյեկտիվ էին, օբյեկտիվ չէին, ինչ հանգամանքներով էին պայմանավորված, դրանք յուրահատուկ, յուրաքանչյուր և յուրաքանչյուր դեպքով քննարկման առարկա պետք է հանդիսանա։ Հարցը բարձրացվել այդ հարաբերակցության մեջ, դրա վերաբերյալ հնչեցրել եմ իմ հստակ տեսակետը։
Լավ, շարունակելով որ Արմեն Գևորգյանի բացակայությամբ դատական նիստը չի կարող շարունակվել, այդ պատճառով դատական նիստը հետաձգվում է։ Ինչ վերաբերում է հաջորդ դատական նիստին, դատավարության մասնակիցներին տեղեկացնում են, որ հաջորդ շաբաթ պետք է մասնակցեն վերապատրաստման դասընթացներին Արտարադատության ակադեմիայում։ Հետևաբար, սույն թվականի մայիսի 25-ից շուտ դատական նիստը չի կարող նշանակվել։ Միևնույն ժամանակ դատարան արձանագրում է, որ Արամ Վարդևանյանի կողմից չի ներկայացվել որևէ հիմնավոր պատճառաբանություն, առ այն, որ դատական նիստը ավելի երկար ժամանակով առկա է անհրաժեշտություն, մասնավորապես, որ Ռոբերտ Քոչարյանի ընտրություններին մասնակցելը կբացառի դատական նիստերի բնականությունից։ Հետևաբար հաջորդ դատական նիստը նշանակում է սույն թվականի մայիսի 25-ին ժամը 13-ին։ Դատական նիստը անբավարարելի բացակայությամբ դատական նիստը չի կարող շարունակել։ Իսկ դիմեք դատարանի աշխատակազմին։ Լավ։